Ասած մարդը կողքից բերել։ Մի հատ հələ, մի րոպե կներեք, մի հատ հարցրեք այդ մարդու աշխատանքից գոհ են, դժգոհ են, լավ աշխատե, ով ա գոհ, ով ա գոհ։ Գոհ են, իր կոլեկտիվն էլ ա գոհ։ Մի րոպե, մի րոպե, բա նշանակող մարդը պիտի գոհ լինի, թե դժգոհ լինի, թե պիտի կողքից ասեք իմ աղջիկն ա, ես զինվորական եմ, ուրեմն։ Չի աշխատել։ Եղբայր, մի րոպե, ներողություն եմ խնդրում։ Դա վարչապետի գնահատումը համայնք կա, համայնքը կորոշի ով ա մանկապարտեզի տնօրեն։ Ընեն չէ՞ էլի, որ գալիս եք իմ աղջիկն ա, պետք ա լինի։ Պետք չի որ։ Ինչ, բոլորն են ինչ որ մեկի աղջիկն են, ինչ որ մեկի հարևանն են, ինչ որ 13 տարվա ստաժ ունեցել։ Եղբայր, ասում հասկացան, կարող է դժգոհ են այդ մարդու աշխատում, ով ասե որ 13 տարի աշխատում ա, լավ ա աշխատում։ Լիքը մարդ կա, որ 13 տարի աշխատում ա, 15 տարի առաջ պետք է իրանց հանել գործից ընդհանրապես։ Բայց ոչինչ։ Գանձաքարը լավ կլինի ձեր ընտրությունը։ Այ ցավը տանեմ, հա, գնացեք Գանձաքարում գնամ 2 միլիարդանոց դպրոց ենք սարքել։ Այո, եթե լավ, Մենք ձեզանից շատ գոհ ենք։ Դե գոհ ենք, մի եկեք ստեղ իմ աղջիկն ա, իմ էսա, էնա, էնա։ Վարչապետը մանկապարտեզի տնօրեն նշանակող չի, համայնքի ղեկավար կա, համայնքի ղեկավարը կորոշի ով լինի մանկապարտեզի տնօրեն։ Ամեն մեկդ գալիս եք ձեր անձնական հարցերը բրթում առաջ, մենք մեզ է մեղադրում, որ էս մեկի բարեկամն ա։ Բա ինչի՞ չի այդ կոլեկտիվը եկե, ինչի եք դուք եկե։ Եկեղեցի եմ գնում։ Թող այդ կոլեկտիվից իրեք հոգի գար։ Ես լսեցի որ դուք Մի րոպե, թող կոլեկտիվից իրեք հոգի գար, ոչ թե կամ էլ ինչ ա նշանակում 21-րդ դարն ա, մանկապարտեզի տնօրենի պապան գալիս ա վարչապետին ասում ա, որ իմ աղջկան գործ չնշանակեք, չնշանակեք, արգելում եմ։ Որտեւ եթե մանկապարտեզի տնօրենը հացում մարդը 13 տարեկան, իրա պապան պիտի գա իրա համար խոսել, ուրեմն ինքը Լսեցի դուք գալիս եք դրա համար ես եկա։ Թող մանկապարտեզն էլ ա լսել։ Հերիք ա գաք ձեր անձնական հարցերը մի հատ է Գանձաքարում լավ կլինի։ Գանձաքարում տասնյակ միլիարդների ներդրում ենք արել։ Եթե վատ պիտի լինի, այդ որ 10, մի րոպե, այդ որ տարել էր 13 տարի առաջ նշանակել է տվել, արի գնանք 13 տարի առաջվա Գանձաքարն էլ նայենք, այսօրվանն էլ նայենք։ Դե ասում եմ։ Տասնյակ Ո՞վ ասում գոհ չեմ։ Շատ Բա գալիս եք մի հատ էլ նույնն ա, թե գալիս, թե բանա։ Ես իմ ազգն ա։ Ասում եմ արգելում եմ, արգելում եմ, հանկարծ չլսեմ, որ նշանակեցիք։ Ես չեմ էլ գամ։ Գանձաքարում լա, մի հատ էլ բան եք անում։ Թող Գանձաքարում ավերակ դպրոցը հիշեն, գնան բան անեն։ Ոնց եք։ Ամեն մեկը չկաք ձեր անձնական հարցերը ստեղ բրթեք առաջ, թե աղջիկս 13 տարվա տնօրեն։ 13 տարվա տնօրենի համար պապան գալիս ա բան անի, միջնորդի վարչապետին։ Էս ուր ենք հասել արա։